Ակնհայտեցնել շարունակում ենք մեր աշխատանքը եւ ներկայացնում ենք այն գործընթացը, որն իրականացնում է հումանիտար կենտրոնը։ Կառավարության բոլոր մարմինները եւ բոլոր ստորաբաժանումները տարբեր մարզերում աշխատում են, որպեսզի օր առաջ բոլոր խնդիրները լուծելի դարձնենք։ Ինչպես նախապես տեղեկացրել էինք, այսօրվանից մենք անցնելու ենք ավելի թեթեւ աշխատանքային ռեժիմի հանրային հաղորդակցման տեսանկյունից, բայց հաշվի առնելով, որ թեժ գծին ստանում ենք բազմաթիվ զանգեր եւ դեռևս շատ բռնի տեղահանված անձինք ունեն բազմաթիվ հարցեր, որոնք պատասխաններ են պահանջում։ Մենք աշխատենք ինտենսիվ ռեժիմով, այսինքն օրվա մեջ 3 անգամ կլինեն ուղիղ միացումներ ժամը 12-ին, 16-ին եւ 20-ին։ Այս պահին թույլ տվեք ներկայացնել ժամի ունեցած տեղեկատվությունը եւ ինչ աշխատանքներ են իրականացվել մինչ այս պահը։ Եվ այսպես մենք մեզ փոխանցված տվյալներով կարող եմ ներկայացնել, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 100520 անձ է ժամանել Հայաստանի Հանրապետության Հակարի կամուրջը, հատել է 21107 տրանսպորտային միջոց։ Ինչպես տեսնում եք, նախորդ երեկոյից ցուցանիշը գրեթե չի փոխվել, եւ սա նշանակում է, որ հիմնական մարդկային հոսքը դադարել է եւ առավելապես Լեռնային Ղարաբաղում մնացել են պաշտոնատար անձինք եւ իհարկե բնակչության որոշ ավելի քիչ զանգվածը։ Ես ցանկանում եմ նաեւ նշել, որ այս պահի դրությամբ ունենք հետեւյալ տվյալները. 89167 անձ արդեն իսկ հաշվարվել է, իսկ հաշվառման գործընթացը խիստ կարեւոր է, որպեսզի հետագայում կարողանան օգտվել տարբեր սոցիալական ծրագրերից։ Այժմ շարունակվում է տեղաբաշխումը Հայաստանի տարբեր մարզերում, տարբեր բնակավայրում, որպեսի կարճաժամկետ կեցության խնդիրները լուծվի, և մեզ այս պահին տեղեկացնում են, որ շուրջ 54% ավել, ճիշտ 53935 անձ օգտվել է պետության դրամադրված կեցավայրերից։ Ըստ մարզերի հետևյալ բաշխումն ունենք Արագածոտն 2454, Արարատ 13050, Արմավիր 5186, Գեղարքունիք 4337, Լոռի 3263, Կոտայք 13297, Շիրակ 2558, Սյունիք 5089, Բայոցձոր 2134, Տավուշ 2567, ընդհանուր թվով 53935 անձ։ Ինչպես նաև տեղեկացրել ենք, այս շաբաթվանից արդեն սկսվելու են 100,000-ական դրամերի բաշխումը, և այս առումով ցանկանում ենք տեղեկացնել, որ այն բոլոր անձինք, ովքեր ունեն բանկային քարտեր, անհրաժեշտություն կա այդ բանկային քարտերը կամ բանկային քարտերի հաշվեհամարները փոխանցեն միասնական սոցիալական ծառայություն։ Միասնական սոցիալական ծառայությունները աշխատում են 24/7 ռեժիմով, և անհրաժեշտություն կա տվյալների նույնականացմամբ։ Բնականաբար այն բոլոր մարդիկ, ովքեր արդեն իսկ ունեն բանկային քարտեր, նրանց փոխանցումները շատ սեղմ ժամկետում կիրականացվի։ Մյուս մեր հայրենակիցներին մենք հորդորում ենք բանկային հաշիվներ բացել և այդ տվյալները կրկին ներկայացնել միասնական սոցիալական ծառայություններ։ Այսօր առավոտյան վարչապետի մոտ տեղի ունեցած խորհրդակցության արդյունքում նաև հստակեցվել է որոշակի դետալներ, որոնք ցանկանում եմ ձեզ հաղորդել։ Անհրաժեշտություն կա, որ նախ այցելեք որևէ բանկ և բացեք հաշվեհամար։ Արդեն իսկ կենտրոնական բանկի կողմից պայմանավորվածություն կա, որ այդ հաշվեհամարները շեշտեմ բացվելու են անվճար։ Այնուհետև այդ քարտային համարը դուք փոխանցելու եք միասնական սոցիալական ծառայություն։ Այստեղ ուզում եմ հրավիրել ձեր ուշադրությունը, եթե անգամ քարտերի տրամադրման գործընթացը որոշակի ժամկետ կենթադրի, սովորաբար 1 շաբաթ կամ 10 օր, այնուամենայնիվ քարտային հաշիվները բացվում են շատ արագ և տեղում, այսինքն ձեր գումարը այս դեպքում կփոխանցվի քարտային հաշվին, որից դուք կարողանաք կանխիկացնել, և հետ այսու արդեն երբ տրամադրեն ձեր քարտերը, մյուս սոցիալական աջակցությունները կկարողանաք արդեն ձեր քարտով կանխիկացնել ցանկացած բանկոմատում։ Եվ այս առումով ես խնդրում եմ ուշադիր լինել, օր առաջ իրականացնել այս կարևոր գործառույթը, և ինչն ամենակարևորն է, ներկայացնել քարտային հաշվի բացված համար միասնական սոցիալական ծառայություն։ Սա ընդգծեմ, որ ընտանիքի յուրաքանչյուր անդամ պետք է անի անձնապես, քանի որ մեզ շատ հարցեր են ուղում, թե արդյոք բավարար է, որ ընտանիքի անդամներից մեկը քարտ ունենա, և արդյոք հնարավոր է, որ բոլորի գումարները փոխանցվեն կոնկրետ այդ հաշվեհամարին։ Նշեմ, որ չէ։ Այսպիսի ենթադրությունների տեղի չտալու համար պետք է հստակ մոտեցում ունենալ, և այդ մոտեցումը հետևյալն է, որ յուրաքանչյուր քաղաքացու համար հատկացված գումարը փոխանցելու է իր հաշվին, այսինքն բանկային քարտային հաշվին։ Բացառություն կկազմեն երեխաները, որոնք այս պայդրության բնականաբար անչափահաս լինելով խնդիր է ծագում, թե ինչպես է իրականացվելու գործառույթը, կներկայացնեն ծնողներից մեկի այս դեպքում մոր հաշվեհամարը։
Մոր բացակայության դեպքում նոր ընտանիքի հայրը կամ մեկ այլ անդամ կարող է ստանալ այդ գումարը։ Այնպես որ խնդրում եմ, նույնիսկ եթե ձեր ընտանիքից որևէ մեկ անձ ունի բանկային քարտ, նշեմ, որ սա բավարար չէ, յուրաքանչյուրինը փոխանցվելու է իր անձնական հաշվե համարին։ Ուրախալի մեկ կարևոր փաստ, որ հիմնականում թոշակային տարիքի անձինք ունեն բանկային քարտեր, հաշվե համարներ և այս գործընթացը հետզհետե մեկնարկելու է։ Ինչպես ես նշեցի, մենք այս պահի դրությամբ ունենք 89.167 հաշվառված անձ, այսինքն սա ժամանացների գրեթե 89%